Մենք ունենք ավանդական մրցանակաբաշխություններ եւ նրանց մեջ գրողների միության համար շատ ընդունելի եւ սիրելի է 21-րդ դար մրցանակաբաշխությունը, որը կազմակերպում են Ռուսաստանի հայերի միության համաշխարհային հայկական կոնգրեսի Սփյուռքի Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության մեր Հայաստանի գրողների միության ուրեմն համատեղ ջանքերով այս տարի նախորդ տարիների հետ համատած որոշակի փոխվել է ձևաչափը նախորդ տարիներին ուրեմն այս մրցանակը 21-րդ դար հիմնականում ուղղված էր Արցախի այսպես ասած զարգացմանը թեպետ քաղաքանության մեջ չկա զարգացում այլ կա տարածքների ընդարձակում այս տարի ուրեմն կազմակերպիչները առաջարկում են ընդլայնել մրցանակաբաշխության ժանրային ծավալները եւ ընդգրկել պոեզիա, դրամատուրգիա, մանկապատանեկան գրականություն առանցին մրցանակներ երիտասարդների համար եւ այս ամենը նվիրվի Հայաստանի Հանրապետության անկախության 25 ամյակին մրցույթին առաջարկվող երկերը գնահատվելու են գեղարվեստական մակարդակի հարցադրումների ու թեմաների այժմիականության եւ ինքնատիպության ինչպես նաեւ բարոյաֆիլիսոփայական եւ հոգեոր արժեհամակարգի տեսանկյունից բոլոր տեքստերը պետք է լինեն անտիպ եւ ներկայացվեն ծածկանունով ինչպես եղել է հիմնականում արցակ պոեզիա մանկապատանեկան գրականություն, դրամատուրգիա, երեքական մանկապատանեկան, նաև երեքական մրցանակներ են նախատեսված եւ երիտասարդականը երկու։ Իհարկե, հանձնաժողովները կարող են քննարկումների ժամանակ որոշակի ուրեմն փոփոխություններ մցնել։ Մրցանակների ընդհանուր ֆոնդը կազմում է 7 միլիոն դրամ, որից Արցակին 1.850.000, պոեզիային 1.850.000, դրամատուրգիա 975.000, 975.000 մանկապատանեկան գրականություն եւ 600.000 երիտասարդական ուրեմն մրցանակների համար է նախատեսված։ Ժամկետները լինելու են սեպտեմբերի 1-ից 30-ը այս թվականի, ուրեմն գործերը ընդունվելու են։ Երկար ժամանակ կա, որպեսզի ուրեմն պատրաստվեն մասնակցելու գրական միջավայրում, գրական մթնոլորտում այս մրցանակաբաշխությունը շատ արձագանք է գտնում, շատերը գրողներից մասնակցել են, փորձել են մասնակցել, այո, նախապատրաստել են գրքեր, անտիպ իհարկե, պատմվածքներ, վեպեր, կարող է մասնակցել են, կարող է ոմանք հաջորդ տարվա համար են պատրաստել, այդ էլ կա, ուզում եմ ասել, որ սա խթան է հանդիսացել, որպեսի մեր արձակագիրները, դրամատուրգները, վերջի տարիները նաև դրամատուրգներն էին մասնակցում, նոր գործեր ստեղծեն, ոչ միայն գրողին է հարկավոր, այլև ընթերցողներին, որպեսի ճանաչեն, իմանան, նոր լույս տեսած լավ գրքերի մասին, հետաքրքիր ուրեմն հեղինակների անունները իրենք լսեն,